Ողջ այն զզվանքն ու հուսահատությունը, որը երբեմն առաջացնում են հայրենյաց քաղաքական բանավեճերը, կարող էր եւ այդքան զզվելի ու հուսահատ չլիներ, եթե հայկական քաղաքական դեբատների մասնակիցները երբևէ կարդացած լինեին Քրիստոֆեր Բաքլիի գրքերը։ Քրիստոֆեր Բաքլին համարվում է ամերիկացի ամենահաջողված երգիծաբաններից մեկը, իսկ նրա ստեղծագործությունները, որքան ավելի շատ են քաղաքականացված, այնքան ավելի երգիծական են ու միանշանակ, խորիմաստ։ Քրիստոֆեր Բաքլիի ամենահայտնի գիրքը թերևս «Շնորհակալություն ծխելու համարն» է, գրված 1994 թվականին։ Պատկերացրեք, այս գիրքը մի ծխախոտային լոբբիստի մասին է, որը փորձում է ամեն կերպ խրախուսել ու առաջ տանել ծխախոտ օգտագործելու անչափ վնասակար գաղափարը։ Ու անում է նա դա ի հեճուկս հանրային վրդովմունքի, առողջ ապրելակերպի կողմնակիցների ու աստվածներ, նույնիսկ ի հեճուկս ծխախոտի սիրահարների։ Արդեն իսկ հետաքրքիր է, չէ՞։ Բայց ես սրանով չէի սահմանափակվի ու խորհուրդ կտայի հայաստանցի հրատարակիչներին ուշադրություն դարձնել օրինակ Bloomsday կամ եթե կուզեք Boomshapti գրքին։ Վերնագիրն էլ թարգմանեցի, ձեզ լինի։ Սա ամերիկյան քաղաքական սատիրայի ըստ իս ամենալավ նմուշներից է, չափազանց սուր սոցիալական երկընտրանք, չափազանց բարդ քաղաքական իրավիճակ, անչափ հմայիչ PR մասնագետ եւ անչափ վավաշոտ ԱՄՆ նախագահ։ Սա մի իրոք զգլխիչ պատմություն է Վաշինգտոնյան կրքերի, քաղաքական բանավեճերի ու հնարամտության մասին, որի շնորհիվ ընթերցողը կսովորի շատ ավելի թեթև ու հեգնանքով վերաբերվել քաղաքական գործիչների մանիպուլյացիաներին ու գզվռտոցներին։ Ու որքան հայկական քաղաքական միջավայրին են պակասում տեղը տեղին հումորն ու հնարամտությունը, այնպես էլ հայկական գրական աշխարհին է պակասում լավ քաղաքական սատիրան։